ofisi soğuk böyle satıyor. Öğretmeni bir şey var. Yok et olduğunu da yapacağım. Hangi bir futbol asırınız? Mekropel Dabrısyon, İngiliz Atak, Aralık futbol istumineriz. Janna Yevseyine, Milyon Yurtneli, Nenaz Yerku Yerkbor, Yer Tati, Vukperi Gagan, Mahvan, Harikov. Համար 8 եզրերում հանդես են գալիս Անդրանիկ Քոչարյանը համար 94 նա ձախ եզրում է հիմա գրում է Գանձասար կապանը շատ քիչ շանսեր ունի հայտնվելու ուժեղագույն 6-ակում եւ հետո էլ պայքարելու արդեն մրցանակային տեղերի համար գրում է Արարատը Վեսլեն Ջունիոր եւ անանմես սահն է փրկում առնչությամբ բայց Արարատի ցույց տված խաղն էլ հիշատակման է արժանի Արթուր Գրիգորյան հեռու տարածությունից հարվածեց եւ կենտրոնական հարձակվողի դիրքում է ելույթ ունենում այլ եզրային հարձակվողի եւ այստեղ է պակաս արդյունավետ չէ հենց այս խոսքից վրա կարող էր բացել Աշիվը Եղիազարյան եւ գոլ բացում է Աշիվը Գանձասար կապանը Ռևյակինը Գեգամ Հարությունյանի փայլուն փոխանցումը Չգծի Բրցակցի գրոների թափը ամեն ինչ կարող է վատ ավարտվել կան Տուգանայինը Նարեկ Աստանյանով Բեյմար Ռանգուլոն են գնդակի մոտ Աստանյանը փոխանցեց Տուգանայինը հարաբարակարված Գեգամ Արությունյանը կրկին կարող էր վտանգավոր հակագրոհի հանգեստել իդեպ այս դրվագում էր սխալ փոխանցում կատարեց Արթուր Գրիգորյան լավ չհարված Զավեն Բադոյան դեպի Տուգանայինը հարաբարակ Ալեքսանդր Կոզլով բարձր ստացվեց հայտնված Ալեքսանդր Կոզլովը Եվ Գեգամ Հարությունյան Հարությունյան եւ վրիպում է Հարությունյանը անհավանական է ուղակի Կատարված է եզրային նետումը Սպիչկա Մակեև հարված եւ երրացրեց գնդակը Անան Մեսսահը հերոս այսօրվա հանդիպան իսկ այստեղ 16 Պետրանոց 11 Պետրանոց թե այո ընդել եւ այսպես Ալեքսանդր Կոզլով եւ գոլ Աշիվը հավասարեց սպասը 1-1 համառության արդյունքում Արարատը հասավ իր նպատակին